Պարոն վարչապետ, կարող եք ասել, որ թե ձեր խոսակցություններում Իրանը քննարկել եք և տարածաշրջանում իրավիճակը և որոնք կլինեն Միացյալ Նահանգների և Հայաստանի նպատակները և խնդիրները հաշվի առնելով վերջին ժամանակաշրջանի դիվանագիտական փոխանակումները։ Համոզված եմ, դուք նկատեցիք արդեն մեր հայտարարություններից, որ Միացյալ Նահանգների և Հայաստանի Հանրապետության համագործակցության առանցքում մի նպատակ կա և այդ նպատակը խաղաղությունը և կայունությունն է, և մեր բոլոր գործողությունները և համագործակցությունը Միացյալ Նահանգների հետ ուղղված են խաղաղությանը և կայունությանը, և ես համոզված եմ, որ այդ նպատակը իրագործել է, մենք արդեն տեսել ենք, տեսնում ենք արդեն։ Ես առիթ ունեցա ասելու նաև իմ բացման խոսքում ընդլայնված կազմով հանդիպման ժամանակ, որ շատ կարևոր է արձանագրել, որ այն խաղաղությունը, որը 2025 թվականի օգոստոսի 8-ին հայտարարվեց, հռչակվեց, ինքը արդեն գետնի վրա իրականության մեջ արտահայտվում է և թույլ տվեք ասել, որ Միացյալ Նահանգների և Հայաստանի Հանրապետության համագործակցությունը խաղաղաբեր համագործակցություն է և այդպիսին կլինի միշտ։